Արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանի եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արևմտյան Հայաստանն։ Սլովակ Գյուարդակին և Եվրոպական գործերու նախարարը գայցել է Հայաստան։ Պուտինը, Մակրոնը և Մերկելը քննարկել են իրավիճակը Իդլիբի մեջ։ Իրանի մեջ մեկնարկել են խորհրդարանական ընտրությունները։ Սիրիացի զինվորականները Քրոհայիններուն պատկանող ստորգետնյա քաղաքրազմախարիսմը հայտնաբերել են Հալևի մոտակայքին։ Փետրվարի 21-ը մայրենի լեզվի միջազգային օրն է։ Սիմոն Մարդիրոսյանի երկրորդ լավագույն ծանրորդն է աշխարհի երեսին։ Արևմտյան Հայաստանի երզնգանահանգին մեջ նկատվել է Կարմիր Քիրքի քրանցված լուսանմը։ Բադահական անցորդը հաստուսած է նկարել Գենթանին։ Երզնգայի Եսարիո և Սեփասիո մեջ արգրավեր են մեծքանակության պատմական արժեքավոր իրեր։ Իրերու շարքին են մեդաղական թրամներ, խեցեգործական արարկաներ, մեդաղյազանգակ, սարնզենք և այլ տարատեսակ արարկաներ։ Արևմտյան Հայաստանի շարքմը շրջաններ թերգը շարունակեն մնալ սաստիկ ցուրտերու և ցյունիկ այսրության ներքո։ Շարքմը քյուղական ճամփաներու փացվելու զուգընթաց թերգը շարունակվին փակ մնալ որոշ միջքյուղական ճամփաներ։ Իսկ Վան Հակարի մայրուղին վրա ցյունահյուս թափվեր է, զոհեր կամ վիրավորներ չկան։ Սլովակ Գյուարդակին և Եվրոպական գործերու նախարար Միրոսլավ Լայչակը փետրվարի 24-ին պաշտոնական այցով Հայաստան պիտի այցելե։ Արմեն Պրեսին այսօր մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն։ Փետրվարի 24-ին նախադեպի արտաքին գործոստ նախարար Զորաբ Մնացականյանի և Միրոսլավ Լայչակի հանդիպումը, որուն ավարտենի հետ կտեղի պիտի ունենա երկու արտաքին գործոստ նախարարներու համատեղ մամուլի ասուլիսը։ Սլովակ Գյուարդակին գործոստնախարարի այցը կմեկնարկե հայրութեամբ կատարված ցեղասպանության հուշահամալիր այցելությամբ։ Հանդիպումներ կնախատեսվի նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Էմանուել Մակրոնը ու Գերմանիա Դեմոկրատական Հանրապետության կանցլեր Անգելա Մերկելը հերախոսով քննարկել են իրավիճակը Սուրիո և Լիբիո մեջ։ Ինչպես կհայտնի Կրեմլինի մամուլի ծառայությունը, հատուկ ուշադրություն դարձրել է սուրիական ճգնաժամի ղեկավարման Իդլիբի մեջ սրված իրավիճակին առիթով։ Էմանուել Մակրոնն ու Անգելա Մերկելը իրենց պատրաստակամությունը հայտնել են Սուրիո հյուսիսարևմուտքի լարվածությունը թուլացնելու նպաստելու համար։ Վլադիմիր Պուտինը ընդգծել է Սուրիո Արաբական Հանրապետության ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության սկզբունքներու բաբանության անհրաժեշտությունը։ Լիբիական խնդիրի կարգավորման շուրջ միտքեր ու փոխանակման ժամանակ առաջնորդները գոմ արդահայտվել են հրաթաթարին և քաղաքական երկխոսության վերականգնման Բերլինյան համաժողովի որոշումներու միջոցով։ Փետրվարի 21-ի առավոտյան Իրանի մեջ դեղական ժամանակով 8-ին ընդրական դեղամասերում բացումով սկսել են խորհրդարանական ընտրությունները։ Այսօր մասին հայտնել է Հանրապետության ներքին գործերու նախարարությունը, կդեղեկացնե Արմեն Պրեսը։ Ինչպես կնշեր Յանովոստին, ընտրությունները կընթանան Իրանի համար բարդ իրավիճակով, երբ կհասկանա Ամերիկա Միացյալ Նահանգներու կորձաթրվող դնդեսական ճնշումը և փորձակետներու կարծիքով որոշեն, թե ովքեր պիտի ղեկավարեն խորհրդարանը, բարեփոխումներու կողմնագիցները, որոնք կհամարվին Իրանի նախագահ Հասան Ռոհանիի կողմնագիցները, թե բաբանողականներն ու կառավարության քաղաքականության հակարագորդները։ 290 պատգամավորական դեղերու համար կբայքարի ավելի քան 7000 մարդ։ Սուրիական Ենջար Հալեբեն 20 կիլոմետր հեռավորության բնակավայրի մոտակայքին սուրիացի զինվորականների իրական ստորգետնյա քաղաքը հայտնաբերել են։ Ինչպես կներկայացնե iz.ru-ն, թարբասներ են այն գոմ իրական փողոցներ կառուցված են, իսկ ամեն մեկ սենյակ կարծես թե ոչ մեծ դուն ըլա։ Մասնակետներու խոսքով այս տակստոցը քրոհայինները մեկ օրվա մեջ են կառուցած, սակայն լքեր են զայն մեկ ակնթարթի մեջ, իմանալով որ սուրիացի զինվորականները գմոդենան, գփոխանցե թերտ.am-ը։ Ստորգետնյա հսկայական տարածքին զրահամեքենաներով վերանորոգման հատուկ կետրոնը հայտնաբերվել է, ինչպես նաև զինամթերք արդատրող գործարան, հիվանդանոց և զորամաս։ Նշված է, որ Էնջարի մեջ տեղակայված եղերը ջեփհատն ու սրահապետչական խմբավորման կետրոնագայաններ են մեկը։ Լեզուն ասկի հոգին է, Գենթանի այդ հոգին Գենթանի է ասկը, Գենսունակի առաջինը, ուրեմն Գենսունակի երկրորդը, գրել է Վահանդերյանը։ Հաշվի առնելով անցյալ թարուգ եսերուն մայրենի լեզվի իրավունքներու թեմ շարքմը ընդվզումները 1999 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն փետրվարի 21-ը հրճագեց մայրենի լեզվի միջազգային օր՝ ինվաս լեզուներու իրավունքներու ճանաչման և գործազության աջակցության։ Արմեն Պրեսի թղթակիցի հետ ունեցած իր զրույցի ժամանակ լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Քյուրջինյանը ասավ հետևյալը. «Երբ որևէ ազգը գործընծնե իր լեզուն, հետագային անգը վերանա պատմության թատերապեմեն»։ Հայաստանի բնակչության ճնշող մեծամասնության մայրենի լեզուն հայերենն է։ Ուստի Հայաստանի մեջ մայրենի լեզվի միջազգային օրը կնշենք որպես հայոց լեզվի, Հայաստանի Հանրապետության պետական լեզվի օր։
Մեր լեզվի ամենաբավ վիճակը հայրենի հողին վրա է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի մեջ։ Փարեփախտաբար այդպիսի գղզյակ մը գնա եւ Ջավախքի մեջ, ուր միադար հայ բնակչություն է, հավաստիացուց Քյուրջինյանը։ Հայաստանի ծանրամարդի հավաքականի անդամ Սիմոն Մարդիրոսյանը ծանրամարդի միջազգային ճաշնության երկրորդն է դարwał լավակույն ծանրորդ մրցույթին։ Արմենպրեսի հաղորդմամբ IWF-ի միջազգային ճաշնության քվեարկության արդյունքով Մարդիրոսյանը հավաքել է 5514 ցայն։ Առաջին դերն է աշխարհի, Եվրոպայի եւ օլիմպիական խաղերու ախոյան վրացի ծանրորդ Լաշա Դալախացեն 17084 ցայնով։ 2019 թվականին Սիմոն Մարդիրոսյանը դարձավ աշխարհի եւ Եվրոպայի ախոյան։ Նախորդ տարվա ավարտին հայտնի դարձավ, որ Մարդիրոսյանը գարժանանա Ռիոյի 31-րդ ամառային օլիմպիական խաղերու ոսկե մեդալին, քանի որ 2016-ի խաղերու ախոյան Ռուսլան Նուրուտինովի 2012 թվականի Լոնդոնի օլիմպիական խաղերու Թոբինգ Խթանի չի ստուգումները թրական եղած են։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկացնենք քյուրջ եւ համույթ։Ես ավելովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։